Հեղինական թողարկումը եթերում է ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, ես Անժելա Սարոյանն եմ բարի երեկո։ Վասիլ Մաղլափարյանը հրացել է Վրաստանի առաջին ալիքի գլխավոր տնօրենի պաշտոնից եւ որոշման պատճառների վերաբերյալ արել հայտարարություն։ Համոզված եմ, որ առաջին ալիքն անաչարկերպով կլուսաբանի առաջիկա ընտրությունները եւ որպեսի որևէ մեկը չկասկածի ալիքի անկողնապահության մեջ կայացրել են պաշտոնից հեռանալու որոշում, հայտարարել է Վասիլ Մաղլափարյանը։ Նա նաեւ խոսել է այն բարեփոխումների մասին, որոնք հերուստա ալիքում իրականացվել են իր ղեկավարման օրոք։ Վասիլ Մաղլափարյանը լրագրողների հետ զրույցում կտրականապես հերքել է այն փաստը, որի հրաժարականը կապված է աուդիտի ծառայության գործունեության հետ։ Այսօր Արավոտյան Վասին Մաղլափարյանը դիմել է հոգաբարձությունների խորհրդի անդամներին։ Վրաստանի առաջին ալիքի գլխավոր տնօրենի պաշտոնի համար արդեն հայտարարվել է մրցույթ։ Ցանկացողները դիմումը կարող են ներկայացնել այսօրվանից։ Հանրային հեռուստաընկերության գլխավոր տնօրեն դառնալ ցանկացողները դիմումը կարող են ներկայացնել 30 օրվա ընթացքում։ Այսօրվա նիստի ժամանակ հոգաբարձությունների խորհուրդն աջակցել է նաև գլխավոր տնօրենի առաջին տեղակալ Թինաթին Բերձենիշվիլու տեխնատությունը գլխավոր տնօրենի ժամանակավոր պաշտոնակատարի պաշտոնում։ Խորհրդի անդամները գնահատել են Վասիլ Մաղլափարյանի երամիա աշխատանքի գործունեությունը։ Մեկնարկել է Գյորգի Շաքարաշվիլու գործով անչափահասների դրվագի հիմնական դատական նիստը։ 6 դրահաս մեղադրվում է հանցախմբային բռնություններ կազմակերպելու մեջ։ Դատավարությունը մամուլի համար փակ է, սակայն հայտնի է, որ մեղադրելներն իրենց մեղավոր չի ճանաչում։ Փաստաբանների խոսքով գործում մեղադրանքն ապացուցող ոչ մի փաստ չկա։ Վրացական երազան կուսակցությունը մարզերում շարունակում է առաջադրել մեծամասնական թեկնածուներին։ Վարչապետն ու թիմի ղեկավարները հանդիպել են ցալկայի բնակիչների հետ եւ առաջադրել Գոգի Մեշվելյան ու թեկնածությունը։ Վրացական երազանքի ղեկավարները մեկ րոպե լրությամբ հարգել են Վրաստանի ազգային հերոս Գյորգի Անծուխելիձեի հիշատակը։ Միասնական ընդդիմությունն ընդհանուր հայտարարի է եկել Թբիլիսիի երկու մեծամասնական ներդրատարածներում ընդհանուր տեխնատուների առաջադրման վերաբերյալ։ Դիտումային ընդդիմությունը կառաջադրի Գիրչի ղեկավար Զուրաբ Ջափարիձեին, իսկ Սաբուրթալոյում Իրակլի Օքրուաշվիլուն։ Այսօր օրակարգում նաև եղել է ընդդրությունների պաշտպանության մեխանիզմը։ Կողմերը ստորագրել են հուշագիր, որով ավերացրել են ընդդրություններում ընդդիմության ձայների պահպանման պատրաստակամությունը։ Գյորգի Վաշաձեն հանդիպել է կրթության համակարգի աշխատակիցների եւ փորձագետների հետ, զրուցել են ախմաշնեբելի ռազմավարության մասին։ Վաշաձեի խոսքով բոլոր ոլորտներն ունեն արմատական փոփոխությունների կարիք, աշխատավարձերը նույնպես պետք է բարձրացվեն։ Գյորգի Վաշաձեն հավաքվածներին ներկայացրել է հատուկ նախաձեռնություններ։ Եվրոպական Վրաստան կուսակցությունը դիմել է Թբիլիսիի քաղաքապետարանին եւ պահանջել չեղարկել ընտրական պաստառներ տեղադրելու համար իրենց նկատմամբ կիրառված ստուգանքները։ Սերգի Կապանաձեն քաղաքապետարանին մեղադրում են խտրականության եւ արտահայտման իրավունքի սահմանափակման մեջ։ Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսի 10 նոր դեպք, որից 2-ի վարակման սկզբնաղբյուրը դեռ հայտնի չէ։ Ընթանում են խորքային հետազոտություններ եւ շփման շրջանակի բացահայտում։ Նախորդ օրվա ընթացքում չի գրանցվել ապակինման ոչ մի դեպք։ COVID-19-ի այսօր հաստատված նոր դեպքերից 5-ը կապված են Բաթումի, 1-ը Քոբուլեթի մունիցիպալիտետում վարակակրի հետ շփման մեջ գտնվող անձն է, 3-ը կարանտինային տարածքից է, իսկ 5-րդ վարակակիրը բեռնատար մեքենայի վարորդ է։ Կորոնավիրուսի հաստատվել եւս 1 բժշկի մոտ վարակակիրը Գորմեդի կլինիկայի աշխատակից է, իսկ 1 դեպքն էլ կապված է Լենջեր գյուղի հետ։ Վրաստանի ազգային հերոս Գյորգի Անծուխելիձեն այսօր կդառնա 36 տարեկան։ Օրվա կապակցության պաշտպանական ուժերում այսօր պաշտոնապես մեկնարկել է Գյորգի Անծուխելիձեի անվան բասկետբոլի մրցաշարը։ Հանդիպումը սկսվել է օրներկով, որը կատարել է ազգային հերոս Գյորգի Անծուխելիձեի աղջնակը Աննա Անծուխելիձեն։ Միջոցառմանը ներկա էր պաշտպանության նախարար Իրակլի Ղարիբաշվիլին։ Առաջնությունը նախաձեռնել է պաշտպանության նախարարությունը եւ անցկացվում է բասկետբոլի ազգային ֆեդերացիայի աջակցությամբ։ Եվ վերջում աշնանային կիսամյակում բոլոր ուսանողներն իրավունք ունենան շարունակել ուսումը, այս մասին հայտարարել է կրթության փոխնախարարը։ Նունո Միցկևիչի խոսքով այսօր կայացած հանդիպման ժամանակ քննարկվել է առանց կարգավիճակի մնացած ուսանողների հարցը, իսկ մինչ այդ առանց կարգավիճակի մնացած ուսանողներն ցույց էին անցկացել կրթության նախարարության շենքի դիմաց, վերջիններս պահանջում էին արդյունավետ միջոցների կիրառում։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք վաղը։ Շնորհակալություն ուշադրության համար, եղեք առողջ։